Որն է այժմ իրան նորաձևությունը, ինչպես պետք է հարկնվեն, որպես իրան հանջը։ Բարի ձեզ, շնորհակալություն շատ-շատ, մենք բարքան ես է գումարը տամ։ Գումարը թողել եմ մեքենայի մեջ։ Ոչինչ, խնդիր չկա, չէ, դուք ինձ ծաղիք, ես ձեզ տերասում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ աջակցությանը։ Հեռախոս չես տեսել։ Հա՞։ Հեռախոս ես։ iPhone 8 Plus-ը ընկերս Ամերիկայից Էժանով ուղարկել էր, այնպես խազ կար հետևը։ Կոր ավել է հեռախոսը։ Գրողը տանի։ Հարցություն է, իրոք։